ազգությամբ մաքուր հայ եմ, բայց ստացվեց այնպես, որ ուկրաինական համալսարան ավարտեցի, ուկրաինական համալսարանի մասնաճյուղ Երևանում։ Ուկրաինական համայնքի ղեկավարը մեր ինստիտուտի միջոցառումներին միշտ գալիս էր եւ կանչեց իրենց միջոցառումներին մասնակցելու համար, եւ արդեն մի քանի անգամ մասնակցեցի, հետո մնացի համայնքում։ Որպես ուկրաինական համայնքի ներկայացուցիչ, երբ որ սկսեցի հանդես գալ, տարօրինակ էր բոլորի համար, բայց հետո արդեն կամաց-կամաց ծնողներս սովորեցին, իրանք էլ ուրախ են երևի, որ ես թեկուս ինչ որ փոքր բանով, բայց կարողանում եմ օգնել ուկրաինական համայնքին Հայաստանի։ Ուկրաինական համայնքի անդամները ինձ համար նոր բան ճանաչելու ուղի է, իրենց երկերը, պարերը ինձ համար շատ հետաքրքիր է։ Բարի ինձ միշտ օգնել է, երբ որ սկսեցի հիփ-հոփով զբաղվել, զգացի, որ այդ էլ ուրիշ արվեստ է ու ավելի ազատություն է իրոք տալիս։ Տանը մեկ-մեկ պարում եմ, բայց տանը պարելուց միշտ ասում եմ, որ բոլորը փակեն դուռները եւ դուրս գան, որովհետեւ չգիտեմ ինչի չեմ սիրում, երբ որ փորձ անելուց ինձ նայում են։ Իմ կուբիկների հավաքածունը 2013 թվականից սկսած հավաքել եմ։ Առաջին կուբիկներս հիմա ցավոք չկան, մի քիչ անորակ են ու շուտ կոտրվեցին։ Տարբեր կուբիկներ տարբեր ձևերով են հավաքվում։ Ամենաարագը հավաքել եմ այս կուբիկը 30 վայրկյանում։ Չնայած էլի շատ արագ չի դա համարվում, բայց ինձ համար արագ է, որովհետև իմ ռեկորդն է։ Ամենա օրիգինալ ու նաև ամենասիրելի կուբիկը այս կուբիկն է, որը որ ծնդիս մայրիկս է նվիրել։ Ես եմ։ Իմ ամենանվիրական երազանքներից մեկը նաև Ուկրաինայում լինելն է։ Շատ մեծ հույսեր ունեմ, որ շուտով կհայտնվեմ։